Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է. Այսօրվա իշխանությանը անվանել հողծախող ինձ համար անընդունելի է, քանի որ հողծախելու արգու վաճառքի փաստացի ձայնագրությունը եղել է եւ կա Սերժ Սարգսյան Լուկաշենկո ոչ պաշտոնական հանդիպումից. Ես կարծում եմ եւ մնում եմ իմ տեսակետին, որ հեղափոխությունը խանգարեց Սերժա Ալբանական արգու վաճառքը հասցնել իր դրամաբանական ավարտին, ինչի արդյունքում Սերժա Ալբանական կլանը օգտագործեց երկրում անկայունությունը, իշխանության դեմ պառակտումը, մեդիա տերրորը եւ իրենց դրածո գեներալների ու մի շարք անհայտ զինվորական հրամանատարների միջոցով կատարեց 5 միլիարդ թանոց պլանը։ Հետ գրություն, իսկ իմ մեկ այլ կարծիքով էլ Սերժ Լուկաշենկո ձայնագրությունը, որի մասին կարծես թե բոլորը այդպես էլ լռում են, դա Սերժը պայմանավորվելով Լուկաշենկոյի հետ միտումնավոր ձայնագրել էր, որպեսի արքու վաճառքից հետո, երբ իրեն մեղադրեն հողերը վաճառելու մեջ, ապա նա ունենար ալիբի, բայց մենք ավելի գիտակից ժողովուրդ ենք եւ ունենք սեփական ուղեղ ու տրամաբանելու ունակություն, իսկ Գագիկ Ծառուկյան Լուկաշենկո մտերմությունն էլ փաստում է, որ պատերազմից առաջ Գագիկ Ծառուկյանը արդեն իսկ տեղյակ լինելով իրավիճակի մասին խոսում էր, որ սով է լինելու տրակած վիճակը եւ որ 3 ամիս հետո երկրում քաոս է լինելու։ Տրամաբանեք ինքներդ եւ առողջ եղեք։ Շուտով ամեն բան շատ լավ է լինելու։ ՀՀ նախագահը հանդիպման է հրավիրում Փաշինյանին ու ընդդիմադիրներին։ Առաջնորդվելով համապետական եւ համազգային շահերով արկա իրավիճակը քննարկելու եւ ճգնաժամը հաղթահարելուն ուղված փոխընդունելի լուծումներ գտնելու նպատակով հանրապետության վարչապետին, խորհրդարանական խմբակցությունների ղեկավարներին եւ հայրենիքի փրկության շարժման ղեկավարներին սույն թվականի մարտի 13-ին ժամը 12:00-ին հրավիրում եմ հանդիպման նախագահական նստավայրում, այս մասին տեղեկացնում ենք ՀՀ նախագահի պաշտոնական էջից։ Երկրում շարունակվում է քաղաքական ճգնաժամը, իրավիճակը մնում է լարված, ինչը կարող է անկանխատեսելի եւ անդառնալի հետևանքներ ունենալ մեր պետության եւ պետականության համար։ Խնդիրները շատ են, դրանց լուծումը պահանջում է նաեւ հրատապ եւ համակարգային փոփոխություններ, այդ թվում սահմանադրական եւ օրենսդրական։ Թե իշխանությունը, թե խորհրդարանական եւ արտախորհրդարանական քաղաքական ուժերը բազմիցս արտահայտել են իրենց դիրքորոշումները, սակայն բացակայում են փոխըմբռնումը եւ միմյանց ընդառաջ գնալու ցանկությունը։ Ավելին, հաճախակի են դարձել անհանդուրժողականության կոչերը։ Ստեղծված պայմաններում իմ միակ նպատակը եղել եւ մնում է երկիրը ցնցումներից զերծ պահելը եւ կանխելն այնպիսի իրավիճակի ստեղծումը, որը կարող է հանգեցնել անկանխատեսելի հետևանքների։ Պետության եւ ժողովրդի շահերից ելնելով իրավիճակի հանգուցալուծումն այլևս անհետաձգելի եւ հրամայական պահանջ է։ Առաջնորդվելով համապետական եւ համազգային շահերով արկա իրավիճակը քննարկելու եւ ճգնաժամը հաղթահարելուն ուղված փոխընդունելի լուծումներ գտնելու նպատակով հանրապետության վարչապետին, խորհրդարանական խմբակցությունների ղեկավարներին եւ հայրենիքի փրկության շարժման ղեկավարներին սույն թվականի մարտի 13-ին ժամը 12:00-ին հրավիրում եմ հանդիպման նախագահական նստավայրում։ Վերահաստատում եմ համոզմունքս, որ տարաձայնությունների կարգավորման միակ ուղին բարակցություններն ու երկխոսություններն են, իսկ Հայաստանի եւ Արցախի զարգացման միակ ճանապարհը բոլորիս եւ յուրաքանչյուրի ջանքերի ու հնարավորությունների համախմբումը։ Հետ գրություն, հանրապետության նախագահի աշխատակազմն ակնկալում է մինչև սույն թվականի մարտի 11-ի ժամը 18:00 հրավիրյալներից արձագանք ստանալ հանդիպման մասնակցության վերաբերյալ, ասված է հաղորդագրության մեջ։ Աշոտ Մինասյանի տունը թալանելուց հետո փորձել են նաև այրել։ Արցախյան բոլոր պատերազմներին մասնակցած Սիսական ջոկատի հրամանատար Աշոտ Մինասյանը, Աշոտ Երկաթ, Սիսիանի Լծեն գյուղում գտնվող իր հայրական տունը երեկ գտել է կողոպտված ու թալանված։ Գողացել են իր եւ զոհված եղբոր Աղվան Մինասյանի մեդալներն ու շքանշանները, այս մասին Մինասյանն ասաց հրապարակի հետ զրույցում։ Տունը գտել եմ թալանված վիճակում, նախ դա տուն չէ, ավելի շատ տուն հանգարան է, որովհետև եղբորս հիշատակն է այնտեղ, եւ ամբողջ տունը տակնու վրա արված, ավերված։ Գողացել են իր մեդալներն ու շքանշանները, ամեն ինչը, ինչ ունեցել է իր անձնական իրերը, մեր տան իրերը, մեր տան եղածը։ Թալանելուց հետո փորձել են նաեւ հրկիզել տունը, տունը չի վառվել, վարակույրները հալվել, թափվել են, տանն ունեցել ենք ուրիշ իրեր, որոնք էլի գողացել են, ասաց Մինասյանը։ Հարցրեցինք, գուցե կասկածներ ունի, թե ով կարող էր նման բան արած լինել, դա կապված է իր քաղաքական հայտարարությունների հետ։ Ես չեմ կարող ասել, իմ հայտարարություններն ու այս դեպքը կապված են իրար հետ, դա քննությունը կպարզի, եթե այդ մարդուն բռնեն երևի հետո կպարզեն։ Հարցրեցինք նաև, հետ է գալու Երևան, թե մնալու է Սյունիքում, նա երեկ է մեկնել Սիսիան։ Այսօր, երբ երկիրն այս ծանր վիճակում է, ես մնամ Սիսիանում, ինչ անեմ, պիտի գամ մասնակիցը դառնամ իմ երկրում տիրող իրավիճակին, ասաց Մինասյանը։ Նշենք, որ Աշոտ Մինասյանը զինված ուժերի եւ մաքսային ծառայության գնդապետ է, պարգևատրվել է մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանով, արիության մեդալով, հայրենիքին մատուցած ծառայությունների համար երկրորդ աստիճանի մեդալով, 1941-45 թվականներին հայ պատերազմի հաղթանակի 60 տարին հոբելյանական մեդալով,
ՀՀ ՊՆ Անդրանիկոզանյան, Գարեգին Նժդեհ, Մարշալ ՀԿ Բաղրամյան դրաստամատ կանայան մեդալներով, ՊՆ 1992-1994 թվականների մարտական գործողությունների մասնակից կրծքանշանով, ՊՆ 50 տարի 1945-1995 թվականներ հուշամեդալով, ՊՆ ՀՀ Զինվաճուժեր 20 տարի հոբելյանական մեդալով, ՌԴ Սահմանապահ Զորքերի համագործակցություն մեդալով, ԵԿՄ Սպարապետ Վազգեն Սարգսյան շքանշանով եւ այլն։ Եղբայրը Աղվան Մինասյանը 1997 թվականին հետմահու արժանացել է Հայաստանի գրողների միության պատվավոր անդամի կոչման, Հայաստանի գրողների միության Եղիշե Չարենցի անվան մրցանակի, պարգևատրվել է ՀՀ և ԼՂՀ արիության մեդալներով և ԼՂՀ մայրական երախտագիտություն Արցախի հաջորդիներին մեդալով։ Դենջ, այսօր մի փոքր խոսելու ենք այն մասին, թե օրենքները ինչու են գրել, ինչպես են գրվել, որպեսի հնարավոր լինի օգտագործել հենց գրողների օգտին։ Ուրեմն, նախ մի փոքր անդրադառնամ երեկվա ուղիղ եթերին, իսկապես հետո ես ինքս էլ, երբ որ նայում եմ, տեսնել թե ինչ է ստացվել, մի հատ էլ մարսելու համար այդ ամբողջ խոսակցությունը, երեկվա ուղիղ եթերը, ովքեր որ դիտել են, կապված Աթենքի հետ, իսկապես դա բավականին զայրացրել էր ինձ, ամբողջ գիշեր նստած ուղղակի չէի կարողանում աչք կպցնել, թե դրսից արտաքին դիվանագետները, մեր դիվանագետները, ովքեր որ արտաքին դիվանագիտության խարիսխներն են, պիտի ապահովեն որոշակի գործունեություններ ու Հայաստանի վիճակը կամ Հայաստանը ներկայացնեն հնարավորինս լավագույն ձևով, ինչքան մարդիկ անգամ դա անձնականացրել են ու ինչպես են թուլացնում մեր պետությունը իրենց անձնական շահերի համար, այսինքն իրենց անձնականը վեր են դասել պետական շահերից, սրան ես գործով էլ անպայման անդրադառնալու եմ, ուղղակի նախ այսօր չեմ հասցրել շատ բան անել այդ ուղղությամբ, վաղը նույնպես վստահ չեմ, որ կհասցնեմ, որովհետև ամբողջ գրաֆիկը այսպես արդեն պայթում է, այնտեղ վարկյաններով անգամ գծած է, թե ինչ պիտի անեմ, փոքրիկ օգնություններ կան, որ պիտի մի քանի տեղ գնամ, մի քանի անձանց հանդիպեմ, կան խնդիրներ էլի մարդկանց հետ, քաղաքացիների հետ, որ պիտի հանդիպենք, տեսնենք, թե ինչով կարող ենք օգտակար լինել, օրենքի հետ կապված խնդիրներ նույնպես կան, ուրեմն դրան էի ուզում անդրադառնալ արտգործնախարարության հետ կապված կոնսուլների թեմայով, թե ինչքան անելիք ունի արտգործնախարարությունը, որովհետև արտգործնախարարը, եթե չունի ճիշտ խարսխավորված աշխատակազմ արտերկրում, դժվար թե կարողանա ինչ-որ բան անել, ոչ ինքը, ոչ կառավարությունը, ոչ մեկը, ոչ մյուսը, իսկ սրանք բավականին կերված դեմքեր են, այսպես լափված դեմքերը, ոչ թե միայն իրենք են լափել, այլ լափված են, որովհետև ես չեմ կարողանում մինչև հիմա Երևանից սկսված մինչև հիմա 24 ժամ անցել, չեմ կարողանում ըմբռնել, չեմ կարողանում ընկալել, ոնց կարա Արցախի ներկայացուցիչը Հունաստանում նստած ցանկացած մի հանրահավաք, եթե դա մարտի 1-ի հանրահավաքն էլ չլիներ անգամ, ներկայացնել իր ազգությանը որպես թուրքեր հավաքված այնտեղ, ես սա չեմ կարողանում ընկալել, ու ինքը մինչև հիմա աշխատում է որպես դիվանագիտական ոլորտում, հասկանում եք, չեմ կարող ընկալել 24 ժամ անցել, սրան անդրադառնալու ենք մեր եթերների ընթացքում իհարկե անպայման, ու բավականին կոշտ անդրադարձեր են սպասվում, անձնական են որ արդեն դաշտում անգամ, բայց հա մեկ էլ երեք ես չէի հասրել լուրերին տեղյակ չէ եղել այդ վազվզոսների մեջ, ես ինչքան որ հասկացա Բաղրամյանում ընդհարումներ էին եղել անգամ ոստիկանության հետ, հիմա ոստիկանության աշխատակիցները, ովքեր որ պետք է ասեմ, որ հետպատերազմյան Հայաստանում հատկապես, եթե ոչ հետհեղափոխական, գոնե հետպատերազմյան ընթացքում բավականին կարողանում են իրենց կոռեկտ պահել, բայց հիմա կոռեկտություն խաղալու ժամանակը չի, որովհետև երբ որ ոստիկանի վրա ձեռք են բարձրացնում, միայն վերցնել, տանել քաղմասում 2 ժամ պահելով չի էլի, նրանք կարող են կտրուկ գործողությունների դիմել,
Որովհետև մի ամբողջ զանգված իրանց դեմ կոնկրետ գործողություններ անում, բախումների է գնում։ Էլ չխոսեմ քաղաքացիների դժգոհությունները, քաղաքացիների բողոքը, իրենց օրակարգը, օրվա կյանքը, կենցաղը, այդքան սրելու հակումներով անձանց ներկայությունը, թե ոնց կարող են հանդուրժել, այլևս հանդուրժել չի լինում, անգամ ամենասովորական քաղաքացին արդեն չի կարողանում հանդուրժի դա։